Հունվարի 1-ից մեկնարկող առողջության համընդհանուր ապահովագրությանն ընդառաջ շատ գործատուներ դեռ ֆեյսբուքյան փակ խմբերում միմյանցից են հետաքրքրվում, ինչպես վճարեն իրենց աշխատակիցների ապահովագրության համար, հատկապես այն դեպքերում, երբ արդեն պայմանագրեր ունեն ապահովագրական մասնավոր ընկերությունների հետ։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրեն Սամվել Խարազյանն Ազատությանն ասաց, գործատուները կարող են ընտրել մի քանի տարբերակ, օրինակ դիմել մասնավոր ապահովագրականներին եւ վերանայել իրենց փաթեթները։ Եթե այդ փաթեթի արժեքը 129 տարեկան 129,600 դրամից ավել է, ուրեմն այդ դեպքում պետքա դիմի մասնավոր ապահովագրական ընկերությանը, խնդրի ասի, եկեք այդ ձեր փաթեթը վերակառուցեք, հա, որովհետև արդեն իսկ այն փաթեթում, որը որ իրենք ունեն, ես վստահ եմ, որ ընդգրկված են այն ծառայությունները, որոնք որ մատուցվում է համընդհանուր ապահովագրության շրջանակներում։ Վերակառուցման արդյունքում պետք է արդեն պայմանավորվեն կազմակերպության հետ, թե ինչպիսի փաթեթի կառուցվածք են առաջարկում իրենց։ Հայաստանում առողջապահական ապահովագրության փաթեթներ վաճառող 7 ընկերություն կա։ Շուկայի մոտ 32% ծածկող FS ապահովագրական ընկերությունում ասում են, պատրաստ են համագործակցել նախարարության հետ։ Գլխավոր գործադիր տնօրեն Արևշատ Մելիքսեթյանից հետաքրքրվեցինք առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրենի առաջարկած տարբերակի շուրջ քննարկումներ ունեցել են իրեն շահառուների հետ, ասաց նրանք դեռ սպասողական փուլում են։ Ունենք այդպիսի քննարկումներ, բայց դեռևս վաղ է դրա մասին խոսել։ Գործատուներն էլ են դա հասկանում, ինչու, որովհետև ենթադրել, որ այս պետական փաթեթը, բազային փաթեթը կփակի իրանց ցանկությունները 100% դեռ պետք է ապացուցվի։ Եթե կա վիրահատություն, օրինակ, քույրեղեգի վիրահատություն, բազային փաթեթում նախատեսված է որպես վիրահատական միջամտություն եւ կա այդ նույն վիրահատական ծածկույթը մասնավոր փաթեթներում համընկնում են, բայց բացի վիրահատության փուլից նաեւ մասնավոր ընկերությունները որոշակի այլ ծառայություններ են գումարում այդ վիրահատության ընթացքում եւ գործատուները ինչքանով են պատրաստ այդ այլ ծառայությունները չստանան միայն սա ջնջելով այդ տողը դեռ բաց է։ Առաջին փուլում համակարգից կարող է օգտվել 1,600,000 մարդ։ Պետությունը վճարելու է մինչև 18 տարեկան երեխաների, 65 տարին լրացած քաղաքացիների, 18-ից 65 տարեկան հաշմանդամության առաջինից երրորդ խմբերում ընդգրկվածների եւ անապահովության 28 ու ավելի միավոր ունեցողների համար։ 200,000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստացողները նույնպես 2026-ից կօգտվեն պետական այս փաթեթից, բայց նրանց համար պետությունը չի վճարի, այլ հենց իրենք։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրեն Խարազյանի պնդմամբ գործատուներն իրենց հետ կապի մեջ են, հատկապես փաթեթներ ընտրելու հարցում։ Մենք բազմաթիվ գործատուներից ստացել ենք գրություններ, որոնցով նրանք խնդրել են իրենց ներկայացնել առողջության համընդհանուր ապահովագրության փաթեթը, որպեսզի նրանք իրենց մասնավոր ապահովագրական ընկերությունների հետ կնքվող պայմանագրերում փորձեն ներառել այնպիսի ծառայություններ, որոնք որ այս հիմնական ծառայությունների փաթեթով չեն ներառվելու։ Առողջության համընդհանուր ապահովագրական փաթեթում ըստ պատասխանատուների ներառված են Հայաստանում մահացության բարձր թվեր արձանագրած հիվանդությունների կանխարգելումը, նախնական զննումներն ու բուժումները, այդուհանդերձ այն համարվում է բազային։ Նախարարը պնդում է, թանկարժեք մի շարք այլ բուժումներ, վիրահատություններ ու սկրինինգներ նույնպես կան ցուցակում։ FS-ի տնօրենից հետաքրքրվեցինք, քանի գործատու է դիմել իրենց, որ ծառայությունների ցանկերում վերանայումներ անեն, հատկապես եթե կրկնվող ծառայություններ լինելու են երկու փաթեթներում էլ։ Գործող պայմանագրերը ոչ մեկ չի դադարացրել FS ընկերությունում, բոլորը շարունակում են 1 եւ երկրորդ այն ընկերություններում պայմանագրերը ավարտվում էր դեկտեմբերի 31-ին կամ հունվարին, մեծ մասը վերակնքել է, արդեն են հաջորդ 26 թվականի համար եւ ընթացքում կհասկանանք ոնց է ինտեգրվում արդեն պարտադիր բազայինի հետ։ Օրինակ, դա ատամնաբուժական ծառայություններն են, ակնաբուժական ծառայություններն են, ծննդօգնության հետ կապված փուլեր, կան ուղղվածություններ, որտեղ կան լիմիտներ, օրինակ քիմիոթերապիան սահմանափակված է գումարով, ստենտավորումը սահմանափակված է 3 ստենտով, այսինքն մարդկանց համար ակտուալ է եւ պահանջարկ կա դեռ ձեռք բերել հավելյալ փաթեթներ։
Իրենց աշխատակիցների համար FS Insurance-ից առողջապահական ապահովագրության փաթեթներ գնած IT ընկերություններից մեկը, որը շուրջ 1000 աշխատակից ունի, որոշել է առայժմ վերանայումներ չանել ըստ բազային փաթեթի։ Քանի դեռ 2026-ին պետությունը սուբսիդավորման որոշ ծրագրերով ամսական 10.900 դրամն ամբողջությամբ չի գանձում, որոշ ընկերություններ որոշել են օգտվելով այդ հնարավորությունից պետական պարտադիրից բացի շարունակել օգտվել մասնավորից նույն փաթեթներով։ Խոսքն այնպիսի ընկերությունների մասին է այս դեպքում, որոնց աշխատակիցները 500,000 դրամից ավելի աշխատավարձ են ստանում։ Այս դեպքում սուբսիդիաները հանած նրանց մնում է վճարել մինչև 4500 դրամ։ Ասում եմ, մեր աշխատակիցները ասել են շարունակենք զուգահեռ մենք կվճարենք, դուք էլ մեր համար շարունակեք նույն փաթեթները գնել։ Կան իհարկե գործարաններ, որ ասում է պետք է աշխատավարձի վերանայում անենք, բարձրացնենք այդ 4500 դրամի մասով, որ մարդկանց եկամուտը չնվազի։ Արևշատ Մելիքսեթյանն ուսումնասիրելով եվրոպական մի շարք երկրների օրինակներ, ասում է չկա մի այնպիսի երկիր, որտեղ պետական ապահովագրությունը գործարկելուց հետո մասնավորները փակվեն։ Օրինակ եվրոպական Շենգենյան 27 երկրներում եթե համեմատենք, բոլոր տեղերը կա բազային փաթեթ եւ մասնավոր փաթեթներ։ Շատ տեղերում կրկնվում են ծառայությունները եւ երբ որ քննարկում ենք կամ փորձը նայում ենք ինչի, դա գալիս է նաեւ ընդհանուր առողջապահական համակարգից, թե հերթերի կառավարման համակարգից։ Օրինակ, երբ որ կա պլանային եւ էքստրեմնի վիրահատություններ, պլանայինները մեկ-մեկ լինում է մի քանի ամիս հետո է պլանավորվում, բայց մարդը ցանկություն ունի այսօր։ Այդ դեպքում իր մասնավոր փաթեթն է աշխատում եւ այլ հիվանդանոցում, այլ գնագոյացմամբ ստանում է այդ ծառայությունը։ Առողջապահության նախարարությունը պատրաստվում է համագործակցել մասնավոր ապահովագրական ընկերությունների հետ։ Օրինակ, շահառուների տվյալների բազան նրանց փոխանցելով, եթե վերջիններս համաձայնեն իհարկե։ Ազատության տեղեկություններով գործող 7 ընկերություններից միայն 3-ն է համաձայնել համագործակցել նախարարության հետ։